աշխարհի որևից է երկրում, զարգացած երկրում, իրավական ակտերում, իրավական կարգավորումներում, կամ կլինիկական ուղեցույցներում, կամ հասարակությունում, թեկուզ հենց նույն հասարակությունում, օրինակ Մեծ Բրիտանիայի, Ֆրանսիայի, Եվրոպական այլ երկրների կամ ԱՄՆ, երբևէ չեք տեսնի, որ կիրառվի նարկոման թմրամոլ եզրույթը, չէ, կարող եք ֆիլմեր դիտել կամ չգիտեմ, հենց թեկուզ մասնագիտական գրականություն կարդալ ու կտեսնեք։ Այնինչ Հայաստանում, նույնիսկ օրենքներում, այսինքն մեր պետական քաղաքականությունը կարգավորող տվյալ ասպարեզում, մեր քաղաքականությունը կարգավորող իրավական ակտերում, մենք հանդիպում ենք թմրամոլ կամ թմրամոլություն եզրույթների, որոնք որևէ գիտական հիմնավորում, նույնիսկ չեմ խոսում արդեն խարանի խտրականության մասին, այլ ուղղակի գիտական հիմնավորում չունեն, հնացած են 19-20-րդ դարի եզրույթները, ընդ որում խորհրդային ծագման։ Ու այն եմ կրկնում, թեև նարկոման և նարկոման և բալերը արևմտյան ծագման են, բայց այդ արևմտյան երկրներում իրանք շատ վաղուց չեն կիրառվում։ Միջազգային կազմակերպությունների կողմից հրապարակվող զեկույցներում, ուղեցույցներում, ձեռնարկներում չեք հանդիպի երբևէ թմրամոլություն կամ նարկոմանիա բան։ Կախվածություններ թմրամիջոցներից, կախվածություն ալկոհոլից կամ ալկոհոլի չարաշահում, թմրամիջոցի չարաշահում, թմրամիջոցի գործածում, ալկոհոլի գործածում։